Ռուսաստանը հեռանում է Հայաստանից։ Թուրքիան խոստացել է քայլեր ձեռնարկել, լրագիրքը ՏՄ-ը գրում է։ Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև ռազմագերիների փոխանակման ռուս-թուրքական սխեման կարող է կիրառվել Հայաստանի նկատմամբ։ Հիշեցնենք, որ չորեքշաբթի Թուրքիայի միջնորդությամբ ազատ է արձակվել 215 ուկրաինացի, որոնց մեծ մասը Ազով գնդից էր։ Դրա դիմաց Ուկրաինան Ռուսաստանին է հանձնել 55 ռուս ռազմագերիների, ինչպես նաեւ ուկրաինացի օլիգարխ Վիկտոր Մեդևչուկին, Պուտինի կնքահոր։ Գործարքի պայմաններով Ազովի գնդի բոլոր 5 ավագ սպաները կմնան Թուրքիայի միջև պատերազմի ավարտը։ Փաստորեն Թուրքիան Ազովցիներին ոչ թե Ուկրաինային է հանձնել, այլ պահում է սահմանափակելով նրանց ազատ տեղաշարժը։ Այն պայմաններում, երբ ԱՄՆ-ն փորձում է ամրապնդել իր դիրքերը տարածաշրջանում, Ռուսաստանն իրականացնում է տարածաշրջանից հեռանալու իր ծրագիրը, Հայաստանը հանձնելով Թուրքիային տեղաշարժման սահմանափակման։ Էրդողանն արդեն քայլեր է նախապատրաստում այդ ուղղությամբ։ ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի նախագահ Նենսի Փելոսի հայաստանյան այցի կապակցությամբ Էրդողանն ասել է, որ այցը չի վտանգում Կովկասում արկազարգացումները։ Ճիշտ է, շատ խոչընդոտներ են մտցրել, բայց պետք է ուրճացնել, մենք նաև մեր նախապատրաստական աշխատանքներն ենք անում։ Վերադառնալուց հետո մենք անհրաժեշտ քայլեր կձեռնարկենք, ասել է Էրդողանը Նյու Յորքում։ Հայաստանի ղեկավարության կույր համաձայնությունը եւ ազգային հասարակական քաղաքական դիսկուրսի դեֆիցիտի համատեքստում Ռուսաստանի այս քայլը կարող է ծափահարությունների արժանանալ միջազգային համայնքում, ինչպես հավանություն տրվեց ազովցիների գործարքին, որոնց Ռուսաստանի բանդից տեղափոխեցին Թուրքիայի բան։ Հակառակ պարագայում Հայաստանը կարող էր մի շարք ինքնիշխան քայլեր ձեռնարկել նախաձեռնել ՀԱՊԿ-ից նոյեմբերի 9-ի հայտարարությունից դուրս գալու գործընթաց։ Նախիջևանի, Ադրբեջանի պրոռեկտորատի տակ գտնվելու անօրինականության եւ 21 թվականի Մոսկվայի պայմանագրի քննարկումներ, դիմել ԱՄՆ-ի ռազմական օգնության խնդրանքով ճանաչել Արցախը եւ անցնել 1989 թվականի դեկտեմբերի 1-ի որոշման իրականացմանը։ Փոխարենը Նիկոլ Փաշինյանը Ալիևին հարցնում է, թե ինչ սահմաններ է պատրաստ ճանաչել Հայաստանը։ Սա նշանակում է, որ Փաշինյանի իշխանությունը խնդրում է տխրահարճակ 29.8000 քառակուսի կիլոմետրի սահմաններում իր իշխանության փոխանակմանը Արցախի, Նախիջևանի, Սյունիքի, Կարսի, Արդահանի, Արարատ լեռան շրջանի հետ։ Իսկ նաեւ Ռուսաստանից հետո կլինի Թուրքիան, էական չէ։ Ռուսանպաստ շրջանակներում շրջանառվում էր թեզը, որ եթե ոչ Ռուսաստանը, ապա Թուրքիան, բայց հիմա իրավիճակը փոխվել է, Ռուսաստանը հեռանում է եւ ընտրությունը ոչ թե Ռուսաստանի եւ Թուրքիայի, այլ ինքնիշխանության եւ վասալության միջև է։ Ադրբեջանն ու Թուրքիան սկսեցին հարձակում Արցախի վրա ավելի քան 1 դար առաջ Օսմանյան կայսրության նախագիծը շարունակելու համար, ԱՄՆ-ի գիտաշխատող Մայքլ Ռուբին Slim.am-ը գրում է։ Ամերիկյան հեղինակավոր ամսագիրը ծավալուն հոդված է հրապարակել 44-օրյա պատերազմի Արցախի նկատմամբ Ադրբեջանի եւ Թուրքիայի ագրեսիայի վայրագությունների պատժամիջոցներ կիրառելու անհրաժեշտության բոլոր հայ ռազմագերիներին վերադարձնելու հրատապության եւ միջազգային հանրության լռության մասին։ Armen Press Այս հաղորդմամբ ամերիկյան ձեռնարկությունների ինստիտուտի ավագիտ աշխատող Մայքլ Ռուբինի հոդվածը սկսում է հետևյալ տողերով. Ադրբեջանը եւ Թուրքիան սկսեցին հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա ավելի քան 1 դար առաջ Օսմանյան կայսրության նախագիծը շարունակելու համար։ Լռությունը խրախուսում է նրանց եւ մյուսներին։ Հոդվածագիրը հիշեցրել է 1 տարի առաջ սեպտեմբերի 27-ին ադրբեջանական բանակը թուրքաթուկ ջոկատայինների եւ սիրիացի ջիհադիստների աջակցությամբ, որոնք հանդես էին գալիս որպես թուրքական վարձկաներ, անակնկալ հարձակում սկսեցին Լեռնային Ղարաբաղի վրա։ Հոդվածում հատուկ ուշադրություն է հրավիրվում այն հանգամանքին, որ ԽՍՀՄ փլուզումից հետո 1991-ին Ադրբեջան իր անկախությունը հրճակել է, հիմնվելով Ադրբեջանի առաջին անկախ հանրապետության սահմանների վրա, այլ ոչ թե խորհրդային միության ստեղծած Ադրբեջանի խորհրդային սոցիալիստական հանրապետության տարածքի վրա։ Եվ ինքնավար մարզի բնակչությունը քվյարկեց հոգու տանջատվելու Ադրբեջանի վերահսկողությունից, քայլ, որը սահմանադրորեն վավեր էր, նշված է հոդվածում։ Շեշտվում է նաև, որ Բաքուն պարտավորվել էր տարածքային վեճը դիվանագիտական ճանապարհով լուծել Մինսկի խմբի գործընթացի շրջանակներում, թեև ադրբեջանցի դիվանագետները կարող էին ասել, որ առաջընթաց չկա, սակայն դա սուտ էր, ասված է հրապարակման մեջ։ Հոդվածագիրն արձանագրում է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը ճիշտ էր, որ պաշտոնապես ճանաչեց հայոց ցեղասպանությունը, սակայն հաջորդ օրը Բլինկենը կրկին լուր հրաժարվեց 907-րդ հոդվածի կասեցումից, փաստացի պարգևատրել Ադրբեջանի իր ագրեսիայի համար։ Ազատության աջակցության ակտի թեթարով եւ թեվոքով Բլինկենի քայլը խախտեց ԱՄՆ օրենքը, ասված է հոդվածում։ Հոդվածագիրը հիշեցրել է Ադրբեջանի շարունակվող ագրեսիայի մասին։ Օրինակ, անգամ 2021 թվականի մարտի 25-ին ադրբեջանցի զինվորները քարեր են նետել հայերի քաղաքացիական մեքենաների ուղությամբ Արցախի Ասկերանի շրջանի Սարուշեն կարմիր շուկա ճանապարհին։ Նշվում է, որ հունիսին Ադրբեջանի ագրեսիան կրկին ակտիվացել է, միգուցե ադրբեջանցի զինվորները
զինվորները սոված են եղել, քանի որ ադրբեջանցի պաշտոնյաները յուրացրել են ռազմական պաշարները եւ կրակել են Հայաստանում գտնվող հովիվների վրա, գողացել նրանց անասունները։ Երբ Բայդենի վարչակազմը լրեց Ադրբեջանը մեծացրեց հարձակումների ուժգնությունը, ասված է հոդվածում։ Շեշտվում է, որ թերևս ադրբեջանական ամենամեծ հանցանքը հայ ռազմագերիներին պահելն ու խոշտանգելն է։ Պետ դեպարտամենտի ժամանակ առժամանակ վերադարձի կոչերն անտեսվում են։ Ի վերջո, երբ Բլինկենը հրաժարվում է Ադրբեջանի դեմ պատժամիջոցներից, որպեսզի թույլ տա ամերիկյան ֆինանսների հոսքը Բաքու, ինչու պետք է Ալիևը լրջորեն վերաբերվի ամերիկյան հայտարարություններին, ասված է հոդվածում։ Հոդվածագիրը շեշտել է, Ադրբեջան ու Թուրքիան սկսեցին հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա ավելի քան մեկ դար առաջ Օսմանյան կայսրության նախագիծը շարունակելու համար։ Լռությունը խրախուսում է նրանց եւ մյուսներին։ Իրենց ձեռնարկած էթնիկ զուտումների նախադեպը եւ դրան լուրջ արձագանքի բացակայությունը կարող են ապակայունացնել իրավիճակը Հարավային Կովկասում։ Ժամանակն է պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ, քանի դեռ Ալիևը չի վերադարձրել վերջին հայ ռազմագերուն, չի հատուցել իր ագրեսիայի համար եւ պատասխանատվության չի ենթարկել յուրաքանչյուր ադրբեջանցի զինվորի հայրի խոշտանգելու կամ մշակութային ժառանգությունը ոչնչացնելու համար, ասված է հոդվածում։ Էրդողանը դժգոհ է մնացել։ Լավ կլինի այլևս ոտքի տակ չընկնեք։ Պուտինի կոշտ պատասխանը Էրդողանին։ Մանրամասներ։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, թուրքական որոշ Telegram-յան ալիքներն արդեն իսկ նոր մանրամասներ են ներկայացրել Սոչիում տեղի ունեցած Ռուսաստանի Դաշնության եւ Թուրքիայի նախագահների հանդիպումից, որը օրերս կայացել էր Սոչիում։ Ըստ տեղեկատվության, Պուտինը Էրդողանին հայտնել է, որ առաջիկայում ռուսական զորքը Սիրիայի կառավարական ուժերի հետ միասին սկսելու է արդեն մաքրել Իդլիբա Հաբեկիչներից։ Ռուսական կողմը նաև հայտնել է, որ ավելի լավ կլինի, եթե թուրքական բանակը լքի Իդլիբն, այլապես ոտքի տակ ընկնեն։ Դրանից զատ Պուտինը իր դժգոհությունն է հայտնել նաև Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպության ղեկավար Հական Ֆիդանի հետ կապված։ Ըստ տեղեկությունների, երկու նախագահների միջև որևէ համաձայնություն ձեռք չի բերվել Իդլիբի հարցով եւ ամեն մեկը մնացել է իր դիրքորոշման։ Նաև Ռուսաստանն Էրդողանից պահանջել է ավելի խաղաղասեր հրետորաբանություն որդեգրել Կովկասում կոմունիկացիա ցաների բացման հարցում։ Նշվում է, որ Էրդողանը բավականին դժգոհ է մնացել բանակցություններից։ Այաթոլլա Ալի Խամենեի անսպասելի հայտարարությունը խուճապ է առաջացրել Ադրբեջանում։ FaceTime 247 կետրուն գրում է. Այն երկրները, որոնք մտածում են, որ իրենք այլ երկրների հաշվին կարող են գործողություններ ձեռնարկել Իրանի դեմ, ապա նրանց սպասվում է ապտակ։ Իրանի հյուսիսարևմուտքում իրավիճակի լուծումը կայանում է նրանում, որ կանխարգելվի այդ տարածաշրջանում օտար երկրյա բանակների միջամտությունը։ Այդ մասին հայտարարել է Իրանի Իսլամական Հանրապետության գերագույն առաջնորդ Այաթոլլա Ալի Սայեդ Խամենեին, հաղորդում է Մեհերը։ Նրա խոսքով Իրանի զինված ուժերն ամենուր պատեն եւ երկրի վահանն դեմ լուրջ սպառնալիքների։ Նա նշել է, որ տարածաշրջանում օտար երկրյա բանակների, այդ թվում ԱՄՆ-ի զինված ուժերի ներկայությունը ապակառուցողական եւ սադրիչ է։ Ընդգծելով, որ տարածաշրջանային բանակները պետք է սատարեն տարածաշրջանի անվտանգությունը, նա ասել է, որ օտար երկրյա բանակներին չի կարելի թույլ տալ միջամտել տարածաշրջանային հարցերին։ Խամենեին հայտարարել է, որ Իրանի հետ հարևան երկրների միջև իրադարձությունները հյուսիսարևմուտքում պետք է կարգավորվեն առանց օտար երկրյա միջամտությունների։ Խամենեի այս հայտարարությունը առաջացրել է խուճապ ադրբեջանական մեդիա տիրույթում։ Պաշտոնական քարոշչական միջոցները նշում են, որ իր այս ելույթով Այաթոլլա Խամենեին սպառնում է Ադրբեջանին։ Լավրովի եւ Բայրամովի երեկվա ասուլիսը, որի ժամանակ քալանթարով Լավրով սատար եւ լուտանգներ տեղացին հայերի վրա, Հայաստանում հակառուսական դրամատուրգությունները ստեղծելու ավելի շատ բան արեց, քան ամբողջ անգլոսաքսոնական դավադրությունը։ Հայությունը արդյոք շոկը վերապես փրկչի եւ խաղարարի բացայտ ճշտամանքի պատճառով։ Լավրովը հասկանել ռուսերենով հաստատեց, որ լիարժեք տրանսպորտային հաղորդակցությունը կարող է բացվել միայն տարածաշրջանում հանքավայրերի շահագործման հարցի շուրջ տարածայնությունները լուծելուց հետո։ Հանքերը, որոնց մասին խոսք է գնում, շահագործվել են դեռ խորհրդային ժամանակներից։ Խորհրդային դարիներին այնտեղ կային ձեռնարկություններ, նրանք դեռ այնտեղ են։ Սա ժառանգած խնդրի մի մաս է։ Այն կարող է վերջնականապես լուծվել միայն խաղաղության պայմանագիր կնքելով եւ այս իրավական հարցում վերջակետ դնելով, ասել է Լավրովը։ Այսպիսով, Մոսկվան ԱԳ նախարարի մակարդակով հաստատում է, որ Արցախի եւ նրա անդերքի փոխանցումը Բաքվին ժամանակի հարց է եւ Ռուսաստանը ամեն ինչ կանի դրա համար։ Շրջափակումն իրականացրել է, էներգետիկ ճգնաժամը նույնպես, եթե պետք լինի, սարսանգը կռմբակոծի, ինչպես անում է Ուկրաինայում։ Կարտոֆիլ ու կաղամբեկ ուզում, տվեք ոսկին, ասում է Մոսկվան հայրին։ Լավրովը նաեւ ուղիղ սպառնացել է, որ եթե Հայաստանը չհամաձայնի նոր զիջումների եւ իրենքնիշխանության վերացման, ապա սեպտեմբերին տեղի ունեցածի ռեցիդիվներ կարող են լինել։ Նա խոստովանել է, որ այն ժամանակ հենց Ռուսաստանն է ստիպել Հայաստանին
ունեին համաձայնության գալ ծանր սպառազինության դուրսբերման շուրջ այն տարածքներից, որոնք ռազմական գործողությունների դադարեցման պահին չեն եղել շփման գծի կողմերից մեկում։ Լավրովը նաև հաստատել է, որ Մոսկվան թույլ է տվել Նիկոլին գնալ Բրյուսել և Պրահա, լեգիտիմացնելով ռուսական ծրագիրը։ Առաջին անգամ Պրահայում Ադրբեջանի և Հայաստանի անունից փաստաթղթում գրվեց, որ խաղաղության պայմանագրի շուրջ աշխատանքը հիմնված է մի շարք առանցքային սկզբունքների վրա, ներառյալ ՄԱԿ-ի կանոնադրությունը և Ալմատի 1991 թվականի դեկտեմբերի 21-ի արձակագիրը, ասել է Լավրովը։